Գուցե նրանից, որ սպասում էին, օրինակ, լրջագույն պատասխանատվության ենթարկվողներ, ինչու եմ սա ասում, որովհետև ձեզ քննադատողները ասում են հենց մարտի 1-ի գործով, հենց այս իշխանության, հենց Նիկոլ Փաշինյանի օրոք է եղել, որ մենք ունենք իրավիճակ, երբ Ռոբերտ Քոչարյանն արդարացվեց։ Բա մենք անկախ դատական համակարգ ունենալու համար չենք պայքարել։ Այդ բերեք դատավճիռները, ես բոլորինը գրեմ տամ։ Եկեք ուզում ենք դա։ Բերեք ես գրեմ տամ դատավճիռները։ Էդ ենք ուզում։ Էդ ենք ուզել։ Չնայած ես ասում եմ, այդ արդարացման հետ ես համաձայն չեմ։ Բայց մենք պետության ինստիտուցիոնալ կայացում ուզում ենք, թե չենք ուզում, սրանում է խնդիրը։ Բայց ես ասում եմ, նույն ՄԻԵԴ-ի որոշումները մեզ շատ լուրջ պետքա ազդակ դառնան, որ ոչ մեր դատաիրավական համակարգը լուրջ պրոբլեմներ ունի։ Ես դատարան եմ փորձել շրջափակեմ։ Ես նաև դատական համակարգում եմ փորձել հեղափոխություն անել։ Օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներով դա չի ստացվել, բայց դա չի նշանակում, որ մենք չպետք է շարունակենք։ Ընդհանրապես ես այսօր մարդու իրավունքների եվրոպական դատարանի հետ նախագահի հետ հանդիպման ժամանակ ասացի, որ երևի թե դատական համակարգում ճիշտը ոչ թե ռևոլյուցիան է, այլ էվոլյուցիան է, որովհետև ռևոլյուցիան կարա արտակարգ դատարանի տպավորություն թողնի, որը սովորաբար ամենահարմար գործ սկսում է գիլյոտիններ աշխատացնել, բառից բուն կամ փոխաբերական իմաստով։ Մի կողմից ես ուրախ եմ, որ մենք մեր հեղափոխությունը գիլյոտիններ չի աշխատացրել, մյուս կողմից ես այդ անբավարարվածության զգացողությունը կիսում եմ մեր ամբողջ հանրության հետ։ Բայց ես ուզում եմ նաև իշխանության ընկալումը մեր մոտ լինի։ Ո՞րն է իշխանության մեր ընկալումը։ Իշխանություն մեր ընկալումը բանն է, կայսերական պոլիտբյուրոյական է։ Ես այդ ընկալումը չեմ կիսում, թե մեր ընկալումը ժողովրդավարական է, որ մենք պետք է ինստիտուտներ կայացնենք, որտեղ անհատական կամքից շատ բան կամ ամեն ինչ կախված չլինի։ Ես այսօր ընդունում եմ, որ հա, ամեն ինչ հետևից պետք է գնալ։ Պետք է ընդհուպ գնալ, ես այսօր մի կողմից ինձ համար դա հաճույք է, բայց մյուս կողմից պրոբլեմ է։ Ես գնում եմ դպրոց, տենում եմ ծորակը տեղն է, թե չէ, պինդ ա ձգած ծորակը, թե չէ։ Այդ մարդիկ կարան ասեն, էս ինչու է զբաղված էս մարդը։ Բայց հա, այդ է օբյեկտիվ իրականությունը։ Բայց իհարկե դատական եւ մյուս համակարգերում կաշկանդվածությունները շատ են։ Բայց մյուս կողմից ես մեր դատավորներին կարծեմ հրապարակային էլ եւ ասում եմ, հարգելի դատավորներ, ձեզնից շատերի կամ քչերի անունը գիտի հանրությունը։ Ոչ մեկ ձեզ փողոցում չի ասում, բա ինչի՞ ես մենք ազատության մեջ, ինչի՞ ես գործը բացահայտված չի, ում են ասում, ում են հարցնում դա, ինձ։ Խնդրում եմ օգնեք, որ ես կարողանամ այդ հարցերի պատասխանները գտնել, այդ հարցերի պատասխանը տամ, որովհետև ձեր գործունեության քաղաքական պատասխանատվությունը իմ վրա է այնուամենայնիվ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։